Ողջույնները սիրելի ընկերներ, ինչպես խոստացել եմ, յուրաքանչյուր օր երեկոյան ժամը 10-ին լինելու եմ ուղիղ եթերում, քարոզարշավի շրջանակներում եւ Սիսիանում այս թեժ մթնոլորտը հարուր պատշաճի ներկայացնելու, ինչպես նաեւ մեր գործունեության հետ կապված որոշակի իրազեկում մեր քաղաքացիների համար, հա։ Ուզում եմ փաստեմ հետևյալը, որ շատ շնորհակալ եմ մեր քաղաքացիներից, այսպես ջերմ ընդունելության համար։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մենք եղել ենք 7 գյուղում, Սիսիանի, եւ այդ գյուղերում մեզ ընդունել են շատ ջերմ եւ բավականին լուրջ էր մեր գյուղերի վիճակը, ուզում եմ ձեզ տեղեկացնել, ծայրամասային գյուղեր, սահմանամերձ գյուղեր ու մեռնող գյուղեր, դա պարզապես շատ մեծ ցավ է։ Կային գյուղեր, որտեղ բնակվում էին ընդամենը 4 ընտանիք։ Եվ այդ գյուղում կային առնվազն 50-ից 60-70 տուն, բայց դատարկ տներ։ Գիտեք, սա եղել է մեր հեղափոխությունից առաջ 20 տարի մեր երկիրը թալանած ռոբասերժական կլանի ոչ հայամետ, հակապետական, հայակործան գործունեության արդյունքը։ Անկեղծ ասած, շատ հուզիչ է ու շատ, այսպես ասեմ, տրամադրությունների անկում է առաջանում, երբ տեսնում ես այդ պատկերը եւ մտածում ես, թե ինչպես կարելի է այս իրավիճակը շատ արագ կարգավորել։ Մարդիկ, ովքեր որ բնակվել են, ծնվել են այդ օջախներում, այդ տներում, լքել են հայրենիքը, լքել են իրենց տունը եւ հեռացել են Հայաստանից։ Հեռացել են իրենց ծննդավայրից։ Եվ ասեմ, որ այդ գյուղերում ապրող մարդիկ բավականին հուսահատ էին, հուսալքված, իրենց խաբված էին զգում, ոչ ոքի չեն հավատում։ Ես պետք է ներկայացնեմ օբյեկտիվ իրավիճակը, ինչի տեսանելի եմ եղել այսօր, եւ նրանց հիմնական խոսքը արհամարված հայ լինելու մասին է։ Ինչպես կարելի է ծայրամասային սահմանամերձ գյուղը այս աստիճան սպանել։ Դուք պարզապես չեք պատկերացնում, թե ինչ է կատարվում։ Ու հիմա զարմանում եմ այն մարդկանց վրա, որ այսօր ակտիվ մարդկանց փորձում են իրենք եկան իշխանության Սիսիանում, գալիս են քաղաքացու համար, գալիս են քաղաքը շենացնելու համար։ Այն նույն Ժողովուրդ ջան, չգիտեմ, խի կապը ընդհատվեց մի պահ, հիմա կանգնվել է, նորմալ է։ Հիմա ես ուզում եմ այդ մարդկանց դիմել, թե ինչն է պատճառը, որ այդ մարդիկ փորձում են կրկին իշխանություն ունենալ։ Եղբայր, դուք մեր համայնքը ղեկավարել եք առնվազն 4-5 տարի, առնվազն 4-5 տարի։ Եվ դուք այդ մահացող գյուղերը կանգնեցնելու եւ շենացնելու փոխարեն ձեր ոչ ճիշտ աշխատանքով նպաստել եք այլ ավելի քայքայվելուն եւ քանդվելուն։ Հիմա եկել մեր քաղաքացիներին փորձում եք համոզել, որ դուք գալիս եք
իշխանության, որպեսզի այդ գյուղերը շենացնեք։ Մեր ժողովուրդը շատ լավ գիտի, որ դուք այո շենացրել եք։ Շենացրել եք համայնքային այն ռեսուրսը, որը դարձրել եք ձերը։ Այն ամենը, ինչը որ պետք է լիներ մեր քաղաքացուն, դա ձերն է, ձեր սեփականությունն է։ Գիտեք խի եք նորից ուզում մասնակցել, ես չեմ ասում, որ դուք ցանկություն ունեք շարունակել ավելի ավելացնել ձեր ունեցվածքը համայնքի հաշվին, մեր ժողովրդի հաշվին։ Դուք շարունակում եք նույն կերպ, այսինքն փորձում եք կրկին անգամ իշխանություն ձևավորել, այն պատճառով, որ այն ամենը, ինչը արել եք, մնացել է անպատիժ։ Այդ ամենը չի վերադարձվել մեր քաղաքացիներին։ Եվ դա է հիմնական պատճառը, որ դուք ձեզ շատ ազատ եք զգում, նորմալ է իրավիճակը, եւ փորձում եք կրկին իշխանություն ձևավորել, իշխանություն ունենալ։ Այ եթե Սիսյանին վերադարձված լիներ Սիսյանի կինոյի շենքը, Սիսյանին վերադարձված լիներ պոլիկլինիկան, Սիսյանին վերադարձված լիներ այգիները, շատրվանները, Սիսյանին վերադարձված լիներ բավականին շատ վարչական շենքեր, հին կոոպերատիվի խանութներ ու պահեստներ, խանութներ, հիշում եք չէ, նախկին սովետական ժամանակ, այդ կոմունիստների ժամանակ կային խանութներ, որոնք որ ծառայում են հանրությանը, պետական խանութներ, ու այդ ամբողջը հիմա մարդկանց է պատկանում, ովքեր որ իշխանություն ունենալու հայտ են ներկայացրել եւ ցանկանում են մասնակցել ընտրությանը։ Այ եթե պատժված լինեիք, դուք նույն կերպ փորձելու էիք մասնակցել ընտրությանը, վստահ եմ, որ ոչ։ Ասում եմ, այս ահասարսուր պատկերը, որը որ մենք ունենք մեր գյուղերում, 21-րդ դարում դա պարզապես աղետ է։ Մեր գյուղերում խմելու ջուր չկա, խմելու, էլուր մնաց ոռոգման ջրի մասին խոսք լինի։ Այն ուղղությունը, որը որ մենք այսօր գնացել ենք հանդիպման մեր հայրենակիցների հետ, գազ չկա, բնական գազ չկա։ Խոսվում էր այն մասին, որ գրեթե, ոչ թե գրեթե, բոլոր գյուղերը լուսավորված են։ Ոչ, բոլոր գյուղերը լուսավորված չեն։ Իսկ շատ գյուղերում, որտեղ որ այսպես լուսավորություն կա, ավելի լավ է չլինի, ոնց որ մոմի լույս լինի։ Այն կարգի այդ լույսը, որ մի հատ էլ պետքա բանը, մոբիլնիկի լույսը միացնես, այդ լույսը տակ, որ ոտի տակ տենաս։ Գյուղերը կոյուղի չունեն, խմելու ջուր չունեն, նորմալ լուսավորություն չունեն, կենցաղի տներ չունեն, ոչ մի նորմալ պայման մեր հայրենակիցների համար ապրելու պարզապես գոյություն չունի, բացարձակ գոյություն չունի։ Ու նորից իշխանություն ունենալու հայտ եք ներկայացրել։ Կամ միթե չէր կարելի այս ժամանակահատվածում որոշակի հարցեր կարգավորել։ Հրատապության սկզբունքով հարցեր կան, որոնք որ կարելի էր կարգավորել։
Օրինակ Ախլացյան գյուղում խմելու ջրի խնդիրը կարգավորելը դա ցանկության, սրտացավության ու կամքի խնդիր էր, աշխատելու կամքի խնդիր էր, ցանկության խնդիր էր։ Խիչ եք արել, եղել եք իշխանության, խնդրում եմ խոսեք ձեր արածի մասին։ Եվ խնդրում եմ ձեզ մի խոսեք կառավարության արածի մասին, որը որ այո կառավարությունն է արել, ոչ թե դուք։ Խոսքը ասֆալտապատման մասին է, խոսքը լուսավորման, տանիքների վերանորոգման, եւ այո այդ ճանապարհը, որը որ մենք այսօր մեկնել ենք այդ ճանապարհով, նոր ասֆալտապատված էր եւ շնորհակալություն մեր կառավարությանը, անձամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Դա կառավարության նախաձեռնությունն է, համաշխարհային բանկի ֆինանսավորմամբ։ Եվ ոչ թե համայնքային ֆինանսավորմամբ։ Եվ ոչ մեկ թող չփորձի իր չարածը վերագրել իրեն։ Չի կարելի։ Մեր քաղաքացիների հետ, ովքեր կգտնվեն անազնիվ, նույն կերպ պատասխան կստանան մեր քաղաքացիների կողմից։ Հերիք է խաբեք մեր քաղաքացիների։ Սա աբսուրդ է։ Որ գյուղը մտել եք, մարդկանց թիվ 1 խոսքը գիտեք որն է եղել։ 30 տարի է մեզ հիշում են, ընտրությունից ընտրություն, գալիս են, սուտ խոստումներ են տալիս, գնում են եւ ոչինչ չեն անում։ Ես վստահ եմ մարդիկ ճիշտ էլ ասում են։ Որովհետեւ այն պատկերը, որը որ ես տեսնում եմ մեր գյուղերում, դա իրենց խոսքի ապացույցն է, փաստն է։ Ինչ էլ որ արվել է, գիտեք ինչ տպավորություն է, ընդհանրապես սրտացավություն չկա։ Ասենք ոնց կարելի է ասֆալտ անել, եւ այդ ասֆալտը շիբենով հողով ծածկել ու ոչ մի մաքրման աշխատանք։ Գյուղերում ընդհանրապես որևէ վարչական աշխատանք, որը որ պետք է նորմալ կազմակերպվեր, չի կազմակերպվում։ Ժողովուրդ ջան, մենք գործ ունենք անկազմակերպ, ոչ սրտացավ, իրավիճակը ոչ ճիշտ գնահատելու, հասկանալու եւ լուծումներ առաջարկելու քաղաքական միտք չունեցող մրցակիցների հետ։ Եվ պետք է ցույց դնենք մեր քաղաքացիներին բոլոր թերությունները եւ այդ թերությունների լուծումները։ Եվ այդպես էլ անում ենք։ Պարզապես այսպես չի կարելի։ Եթե մենք հայտարարություններ ենք անում, կենացներ ենք խմում, ոտքի ենք կանգնում, զինվորի կենաց ենք խմում, հերոսի կենաց ենք խմում, մեր պետության, մեր հայրենիքի, սահմանադրության օր ենք նշում, անկախության օր ենք նշում, պարզապես թող դա չլինի որպես պարտականություն, չգիտեմ, պաթոս, պարզապես մենք կարող ենք այդքանը չանել, կենաց չխմել, չգիտեմ, աշխատել եւ մեր աշխատանքով ցույց տալ, թե ով ինչի է արժանի եւ ով է։ Այն թիմը, որը որ մենք հայտ ենք ներկայացնել Սիսիանի ընտրություններում, մենք դեռ որպես
առաջնային իշխանություն համայնքային չենք եղել։ Բայց ես կարող եմ ավելացնել մեկ հատկանշական փաստ։ Ուրեմն մեր թիմի տեխնացուն Սևակ Մուսացյանը շուրջ 3 տարի է աշխատում է Գորայք համայնքում։ Բոլոր ծրագրերը եւ ֆինանսական ողջ գործընթացը իրականացվում է Սևակ Մուսացյանի կողմից։ Եվ հիմա մենք կառավարման փորձի հետ կապված ունենք նախադեպ, որ այդ գյուղերը հաջողել են։ Այդ գյուղերը հաջողել են այնքանով, որ թե Գորայք գյուղում, թե Ծղուկ գյուղում, թե Սառնակունքում եւ թե Սպանդարյանում այսօր կա ոռոգման համակարգ, լուսավորված գեղեցիկ գյուղ, բոլոր գյուղեր ունեն կենցաղի տներ, խմելու ջրի խնդիր չկա, ոռոգման ջրի խնդիր չկա, վերանորոգվել են վարչական շենքերն ու մանկապարտեզները, ասֆալտապատվել են Գորայք համայնքի, Գորայք գյուղի փողոցները եւ մայթերը եւ երթևեկելի հատվածները եւ դաշտամիջյան անդային ճանապարհները հողով, խճով այնպես են նորոգել, որ ոչ մի խնդիր գյուղացիների համար չկա, դեպի դաշտ իրենց արոտավայրերը այդ անասնակերերի համար արոտավայրերը հնձել, հունձը բերել տուն եւ այլն եւ այլն։ Ուզում եմ ասեմ, մենք ունենք մի այնպիսի նախադեպ, որ մեր թիվ 1 համարը իր փորձով արդեն իսկ ներկայանալի է որպես համայնքի ղեկավարի տեխնացու։ Իսկ հիմա խնդրում եմ մեզ մրցակից թիմերում ցույց տվեք մեկ տեխնացու, որը որ կարող է իր աշխատանքով նույն կերպ ներկայանալի լինել։ Եթե կփորձեն մարդիկ, որ կմանիպուլացնեն այն հանգամանքը, որ ես օրինակ կարամ ասեմ, որ օրինակ հակահեղափոխականների թիմը ներկայացնող ուժերը, որպես իրենց ցուցակի առաջի համարները, որպես համայնքի ղեկավարներ, այդ կամ կառավարման համակարգի առաջնային դեր ստանձնած պաշտոնատար անձիկ չեն եղել։ Բայց ես ձեզ վստահեցնում եմ, այն կազմակերպված գործընթացը, որը որ բաժանվել է լայն ճակատի, համակարգվում է մեկ կենտրոնից։ Համակարգվում է մեկ կենտրոնից եւ այդ կենտրոնը ներողություն Սիսյանի նախկին համայնքի ղեկավարն է։ Եվ ուզում եմ մեր հայրենակիցներին մանրամասն տեղեկացնել, թե ինչ ծրագիր է հետապնդում այդ ամենը։ Այդ ամենը հետապնդում է հետևյալ ծրագիրը։ Առանձնացված ուժերով մասնակցությունը ինչի է բերում, խնդրում եմ ուշադիր լսեք։ Եթե այդ 3 ուժը մասնակցեին միասնական թիմով, նրանք կզրկվեին 189 ավականու տեխնացու ունենալու հնարավորությունից։ Այսինքն, եթե յուրաքանչյուր թիմին թույլատրվում է առավելագույնը 63 ավականու տեխնացու ունենալ, նրանք կիսվելով 3 մասի կարողացել են ունենալ 189 տեխնացու։ Եվ այդ 189 տեխնացուն փորձելու են աշխատել իրենց մերձավորների, իրենց, չգիտեմ,
հարազատ բարեկամ, ընկեր, դասընկեր, կուրսընկեր, որպեսզի հնարավորինս շատ ձայն պոկեն եւ հետընտրական պրոցեսներում կոալիցիա ձևավորեն եւ կոալիցիոն կառավարումով հակահեղափոխականները Սիսիանում իշխանությունը խլեն։ Եվ դա այն ուժն է, այն ուժերն են, ոչ միայն իրենք, որոնք շուրջ 20 տարի մեր սահմանամերձ գյուղերը պարզապես բարիզ բուն իմաստով սպանել են։ Ոչինչ չեմ չափազանցնում։ Եթե դուք տեսնեիք, թե ինչպես էր դպրոցում անասուն պահվում եւ ողջ դպրոցը պատված էր գոմաղբով, մեր լեզվով ասած թրիքով, ես չեմ պատկերացնում, որ որևէ հայրենասեր քաղաքացի կարողանար իր հուզմունքը զսպել այդ իրավիճակում։ Եթե դուք տեսնեիք, թե ինչպես է բուժկետը թալանված, քանդված, կեղտի վերածված իրավիճակում, պարզապես չգիտեմ ինչպես կարող եք այդ ամենը ձեր մեջ տեղավորել։ Մեր քաղաքացին իրոք անտեսված վիճակում է։ Ոչ մեկի դժգոհությունը անհիմն չէր։ Այդ ձեր մեջի հայտ ներկայացնածներից հակահեղափոխականներին եմ դիմում։ Կան մարդիկ, ովքեր այդ նույն հատվածներում ունեն գեսեր, հեկեր, որոնք որ էլեկտրաէներգիա են արտադրում։ Եվ գիտեք ինչ է կատարվում։ Գյուղացին դույլը վերցնում է, իջնում է ոտքով գետ, որը որ խմելու ջուր չի, այդ ջուրը վերցնում է, տանում է իր տուն, որպեսզի այդ ջուրը խմի։ Իսկ այն հեկ ունեցողը, որը որ այսօր հայտ է ներկայացրել, որ իշխանության վերադառնա, այդ նույն հեկի տերը գյուղացու խմելու ջուրը կապտաժով մցրել է իր գեսի խողովակների մեջ, որպեսզի իր գեսը ավելի շատ հոսանք արտադրի։ Սա ինչ է նշանակում։ Ոչ մի սրտացավություն չկա, սա հայրենասիրություն չի։ Ժողովուրդը շատ ճիշտ են ասում, որ իրենց անընդհատ խաբում են։ Ներկայանում են իբրև ծրագրերով եւ վերջում ընտրություններից հետո այդ ծրագրերը շպրտում են, մոռանում են այդ ամենի մասին եւ միանգամից լծվում են սեփական միջոցները հարստացնելու, եկամուտները ավելացնելու գործով։ Ու հիմա ոնց պետք է մեր հայրենակիցները հավատան այդ մարդկանց։ Ու գիտեք վատը որն է, որ մենք հանդիպում ենք գյուղացուն, իրենք մեզ են ընդհանրացնում այդ մարդկանց հետ։ Ասում են իրենք էլ են եկել այդ ձև խոսացե, այդ ձև ասե։ Ու դուք պատկերացնում եք 30 տարվա մասին է խոսքը։ Իրանք խոսում են 30 տարվա մասին։ Բայց ժողովուրդ լուրջ մի հատ պատկերացրեք, սահմանամերձ գյուղ, մի քանի մետր այն կողմ սահմանն է։ Բայց 4 ընտանիք, դատարկված գյուղ։ Հիմա այդ զինվորի թիկունքը ով պետք է պահի։ Ու ոնց են այդ հալու այդ գյուղ, այդ մարդկանց խնդրեմ, որ իրենց քվետան։ Եվ ուզում եմ մեր քաղաքացիներին վստահեցնել, որ գյուղը մտել ենք, վերից վար նախշել են, բոլորին նախշել են, կան տեսանյութեր նկարահանված, թե ինչ խորը զզվանքով են լցված,
իրենց ղեկավարած պաշտոնատար անձանց նկատմամբ։ Բարիս բուն իմաստով խորը զզվանքով են լցված։ Ու այդքանից հետո մտածում եք, որ այդ մարդիկ ձեզ հավատալու են, որ գնաք գյուղ, քարոզարշավ անեք, այդ մարդիկ ձեզ հավատալու են։ Այլ բան, որ այդ մարդկանց այլ միջոցներով, զաստավիտով ներկայանալի եք դարձնելու ձեր հավաքներին, գալու են լսեն վերջում խորը զզվանք հայտնելով գլուխները գնան տուն, տեղի չի ունենալու։ Այդ մարդկանցից աջակցություն չսպասեք։ Իսկ հետո խոսում է անուն, դրական անուն թողնելու, հեղինակություն թողնելու կարևոր հատկանիշից։ Մարդու մարդկային արժեքը ո՞րն է, կարևոր հեղինակություն, հարգանք ունեցող մարդու կերպարի, բարոյական կերպարի թողնելու կարևորությունը։ Ախր այդ մարդիկ գիտեք ձեզ ինչեր են ասում։ Ախլատյան գյուղը երեք շատ լավ աղբյուր ունի, որը որ կարելի էր հասարակ սուբվենցիոն ծրագրով այդ մարդկանց ջրի խնդիրը շատ արագ լուծել։ Բայց այդ մարդիկ այնպիսի ջուր են օգտագործում խմելու, որը որ խմելու չէ։ Մեր ժողովրդին միշտ խաբել են, տարբեր ձևերով, հիմա էլ մի նոր ձև են գտել, թասիբի գցելու ձևը։ Հիմա մի մարդու մասին պետքա թասիբ արվի, որ այդ գյուղով, այդ տարածքներով Իշքան ոռոգման համակարգ կա, հողի տակից հանե ու վсё լարել, չկա, տարել են։ Ծախել են ու հարստացել։ Հարյուրավոր հեկտարների հողի տեր են դարձել, բայց այդ գյուղում ես գիտեմ, մարդ, որ մի հեկտար էլ հող չունի։ Թե անջրտի, թե ջրովի, թե չգիտեմ։ Էս ինչ եք արել։ Ու հիմա եկել եք աբսուրդա, իշխանություն ունենալու հայտ եք ներկայացել, ժողովրդից խնդրում եք ձեր քվեն։ Մի հատ էլ թասիբի են գցում։ Բանը թասիբ պետք է անեն մեր ժողովուրդը, մեր գյուղացին է, այն մեկը մեր գյուղացին է, բոլորս էլ հայ ենք։ Որը որ գրագետ է, ազնիվ է, մաքուր է, աշխատանքային իր փորձով ցույց է տվել, թե ինչպիսի աշխատանք է կատարել, նա էլ ցանկալի տեխնացու է։ Հիմա որը որ թալանել է, հարստացել է, այսօր թվատեր է, միլիարդատեր է, սա է, նա է, դա է կարծիք ձևավորողը, դա է ճիշտը։ Դրա համար էլ այդ վիճակն է։ Դրա համար էլ այս պատերազմը մենք պարտվեցինք։ Այս ամեն ինչը ոչ մեկին չեք կարող խաբեք։ Փաստ է։ Հիմա ես տեխնացուների, անձամբ ես բոլորին հրավիրում եմ բանավեճի։ Հանրային բանավեճի։ Ու խնդրում եմ, թող բոլորը այդ հարցերի պատասխանները տան։ Բարիս բուն իմաստով բոլորին, որոնք որ նաև հարցեր կունենան, մյուսներին հարցեր տալու, լսելու,
Եվ նրանք, ովքեր որ պատասխանատու են այս ամեն ինչի համար, ու հիմա իշխանություն ունենալու հայտ են ներկայացրել։ Մի հատ թողեք պատասխանը տան, նոր հետո հայտ ներկայացնեն։ Քաղաքակիրթ բանավեճի։ Ոչ մի անձնական մոտեցում, ոչ մի անձնական վիրավորանք։ Ոչ մի անձնական հարց անգամ։ Մի հատ հասկանանք, տենանք խիա էս ձև եղել։ Կարող այդ մարդիկ էլ ասում են, սա է ճիշտ է եղել։ Բայց փաստը այն է, որ մեռած է ժողովուրդ։ Մեռած է, ցավալի պատկեր է։ Մեր համայնքում պետք է ընտրվի այնպիսի թեկնածու, անկախ նրանից, թե նա որտեղ է ծնվել, ով կմտածի նույնքան ցանկացած սահմանամերձ ու ծայրամասում գտնվող գյուղի մասին, որքան որ պետք է մտածի իր ծննդավայրի մասին։ Մեր թասիբը ընդհանուր է։ Մեր թասիբը Սիսիան համայնքի բոլոր քաղաքացիների թասիբն է։ Չպետք է նայենք բռնակոցի, տոլորսեցի, ուզցի, անգեղակոցի, շաղացի, բոլորը սիսիանցի ենք։ Ժողովրդին թասիբով մի խաբեք։ Որ մի բռնակոցու, անգեղակոցու, տոլորսեցու համար է ճիշտ, եթե իր համայնքից է ընտրվում համայնքի ղեկավար, իր համայնքը տիրություն է անում իր ծննդավայրը, իսկ ենթադրենք Արևիսի, Սալվարդի կամ Իշխանասարի մեր հայրենակիցներին անտեսում է։ Բա դուք խիղճ ունեք։ Դա է ճիշտը։ Հիմա մենք մեր ծրագրում պաշտոնապես հայտարարում ենք, որ եթե մենք ընտրվեցինք իշխանության, Սիսիան համայնքում բոլոր մանկապարտեզները լինելու են անվճար։ Եթե մենք ընտրվեցինք համայնքի իշխանություն, չի լինելու մի երեխա, ով կարիքը ունենա մանկապարտեզ գնալու եւ չկարողանա գնա։ Մանկապարտեզներում աշխատող բոլոր աշխատակիցների աշխատավարձը շեշտակի ավելանալու է։ Աշխատակիցները բոլորը ունենալու են ապահովագրություն։ Այն նույն ձևի ոնց որ ունեն պետական ծառայողները։ Առողջական, չգիտեմ, հանգստի սոցփաթեթ։ Մենք ասում ենք, մեր ընտրվելու դեպքում շատ ակտիվ ու առաջնային խթանելու ենք մեր Սիսիանի ծնունդը։ Այսինքն յուրաքանչյուր նոր ծնված երեխայի համար մենք սահմանելու ենք միանվագ գումար։ Լրացուցիչ գումար, այո, մեր կառավարությունը այդ ծրագիրը ունի, մենք նույնպես որպես համայնքի իշխանություն, համայնքի կողմից սահմանելու ենք միանվագ սահմանված գումար։ Ինչպես նաև միանվագ գումար բոլոր այն ընտանիքներին, որոնք կունենան կորուստ։ Այսինքն մահվան դեպքում նույնպես միանվագ գումար, օգնություն։ Մեր ծրագիրը ամբողջովին սոցիալական ծրագիր է։ Նախ եւ առաջ Սիսիանին շունչ տալու ծրագիր է։ Եվ այդ ամենը պետք է իրականացնենք բոլորս միասին։
Մեր ժողովրդին ես խնդրում եմ չխաբնվեք բոլոր առաջարկները ընդունեք մանիպուլացիա քանի որ նախադեպը արդեն ունենք թե ինչ օրի են գցել մեր համայնքը եթե ուզում եք հերթական անգամ խաբվել հավատացեք նրանց եթե ուզում եք ունենալ այն ամեն ինչը մենք առաջարկում ենք ամուր բռնեք մեր ձեռքը ամուր կանգնեք մեր թիկունքում մեջքի տվեք մեզ Վերջապես թույլ մի տվեք, որ ձեզանից գողանան ձեր իսկ կողմից ընտրելու իշխանություն ձևավորելու հնարավորությունը, որը որ արվում է բազմաթիվ կողմերից։ Բոլորս էլ ապրում ենք Սիսիանում, ոչ մեկս ոչ մեկից չխաբի։ Շատ լավ գիտենք, թե ինչ ահռելի ճնշումներ, շանտաժներ, զաստավիտներ է իրականացում այս պահին Սիսիանում։ Մենք պետք է այդ ամեն ինչը ջարդենք ընդամենը մի քանի վայրկյանում։ Քվյաթերթիկը ծրարի մեջ դնելու վայրկյաններով։ Սա յուրաքանչյուր քաղաքացու սուրբ պարտքն է։ Իմացեք, որ յուրաքանչյուրի քվեով լուծվում է այն խնդիրները, որ ես խոսում եմ, ինչի մասին խոսում եմ, ու որին որ այսօր ես ականատես եմ եղել։ Ժողովուրդ ջան, ոնց կարա դպրոցում, որտեղ որ կրթվում են երեխաներ, լինեն նաև անասուններ։ Ու այդ դպրոցը ամբողջովին պատված լինի թրիկով։ Խոսքը այո Նժդե գյուղի դպրոցի մասին է։ Հիմա այցելեք այդ տեխնացուները որ էթակ։ Այդ որ համայնքի ղեկավար է երկար տարիներ այդ ողջ կառավարման պրոցեսի մեջ եք եղել ու հիմա հայտ եք ներկայացնել նոր իշխանություն ունենալու։ Բա մի հատ քելեք այդ ամեն ինչը տեսեք։ Ու ինքներդ ձեզ հարց տվեք, խի այս վիճակը։ Ես այս պահին մենակ կարամ ասեմ, որ չեք ունեցել սրտացավություն, անտարբերության եք մատնել, չեք տիրապետել իրավիճակին ու հիմա նորից այսինքն մենք հասկանանք նա, որ այդ փորձով եք գալիս իշխանություն ունենալու, հա, այդ եթե այդ փորձով է, ուրեմն մենք պետք է Սիսիանի լույսերն անջատենք ու բոլորս հելնենք։ Սպանել եք մի քանի գյուղ, սպանելու եք եւս մի քանի անգամ բազմապատկած մի քանի գյուղ։ Նա հետո խեք խափում մարդկանց։ Ու մինչև հիմա նույն քյոխվայական ձևերն են։ Նույն քյոխվայական, ես ճիշտ ասելու եմ, ով ուզում է նեղանա, ով ուզում է չնեղանա, ես ընտրել եմ քաղաքացուն, շարքային, սովորական կյանքով, համեստ կյանքով ապրող մեր քաղաքացուն, եթե ես չընտրեի այդ քաղաքացուն, հիմա ես ունենալու եմ բոլորովին այլ կարգավիճակ, ու ես պետքա պարտավորված եմ ճիշտ ասեմ մեր քաղաքացիներին, բոլոր գյուղերում, որոնք որ եղել է, այսպիսին էր տրամադրությունը։ Քյոխվայական մտածելակերպը առաջնային է,
Կարծիք ձևավորողները նրանք են, հոգեբանորեն ընտրություններին ազդողը նրանք են, ու դա է հիմնական խորքային հիմքը, որ մեր գյուղերը այս օրին են։ Ասենք կա մի քյոխվա, ֆեոդալ, որը որ տիրապետում է այդ գյուղի ողջ տեխնիկային։ Եվ ինքն է ընտրում, թե ում կտրամադրի տրակտոր, կոմբայն, նա, խոթան եւ այլ եւ այլ։ Ու բնական է, ով իրեն լսի, այսինքն ստրուկի կարգավիճակ ստանձնի, ծառայի, նրան է ծառայություններ կմատուցի։ Գիտեք ինչա ժողովուրդ։ Մենք իրար չենք հարգում, մենք իրար չենք հասկանում։ Հիմա մենք վաղը մեկնելու ենք Արևիս, մեկնելու ենք Սալվարդ, մեկնելու ենք Թասիկ գյուղ, Հացավան եւ Աշոտավան։ Մեր հայրենակիցներին խնդրում եմ ակտիվորեն մասնակցել հանդիպման, ինչպես որ եղել է այսօր, մասնակցել հանդիպմանը, լսեք մեր խոսքը, լսեք մեր ծրագրերը, ոչ միայն լսեք մեր ծրագրերը, այլ լսեք թե այդ ծրագրերը ինչպես ենք իրականացնելու ձեզ հետ միասին։ Եվ ներկայացրեք այն խնդիրները, որոնց մասին մենք գուցեև տեղյակ չենք, չնայած մենք մանրամասն ուսումնասիրել ենք, գյուղերում արկա խնդիրները, վեր ենք անի այդ խնդիրները, եւ ընդհանուր քննարկումների արդյունքում լուծումներ ենք գտել եւ այդ լուծումները առաջարկում ենք ձեզ։ Սակայն հնարավոր է լինեն այնպիսի խնդիրներ, որ մենք դեռ տեղեկացված չենք։ Եվ դա է նաև պատճառը, որ մեզ հետ հանդիպումը անչափ կարևոր է։ Ժողովուրդ ջան, շատ չխոսեմ։ Մենք էլ ենք շատ ծանր օր ունեցել եւ մի փոքր հանգստանանք, որ վաղը առավոտյան կրկին անցնելու ենք մեր սուրբ գործին։ Այո, սա սուրբ գործ է։ Սա յուրաքանչյուրիդ համար է։ Եվ ցանկացած քաղաքացի համեստ, հասարակ, քրտնքով ապրող մեր հայրենակից ինձ համար բացարձակ արժեք է։ Վաղը սպասում եք իմ կողմից նշված գյուղերում, ժամանակացույցը մեր Facebook-յան էջերով հրապարակված է, եւ անմիջապես հանդիպումից հետո բնականաբար իմ կողմից նշված ժամանակահատվածում երեկոյան 10-ին կհանդիպենք կրկին ուղիղ եթերում ամփոփելու ընդհանուր process-ը։ Եվ կրկին անգամ խնդրում եմ այս տեսանյութը նրանք ովքեր որ կաշկանդված են իրենց Facebook-յան էջերում կիսվել որոշակի խնդիրներ չունենալու համար, պարզապես խնդրում եմ, հնարավորինս շատ այս տեսանյութը ձեր մեսենջերով տարածեք ձեր ընկերներին, հարազատներին, բարեկամներին, մերձավորներին, որոնք որ ձեզ համար խնդիր չեն առաջացնելու, եւ նույնը ասեք իրենց թող ուղարկեն մյուսներին։ Մեկ, գումարած մեկ, հիշում եք, չէ՞։ Եվ դա շատ արագ հասնելու է Սիսիանի ամենածայրամասում գտնվող գյուղի յուրաքանչյուր մեր հայրենակցին։ Դուխներդ տեղը պահեք, գլուխներդ բարձր,
չվախենաք, ոչ մեկից չկաշկանդվեք, դուխից չընկնեք, մինչև կհանդիպենք։ Ես ձեզ բոլորիդ շատ սիրում եմ, ամուր գրկում եմ ու սպասեք մեր բոլորի հաջողությանը։ Այսքանը ժողովուրդ ջան, մինչ վաղը, ստեսություն։